պաշտպանի դիրքն է զբաղեցրել, եթե չեմ սխալվում, այս առաջնությունում առաջին անգամ ենք նման պատկեր տեսնում։ Իհարկե խաղի սկիզբը ամենևին էլ չէր խոսում այն մասին, որ Լեռնային Արցախը կարող է բացել հանդիպման հաշիվը, սակայն մեկ փոքրիկ սխալ թույլ տվեցին Ուրարտուի պաշտպանները, արդյունքում Պալասիոն հայտնվեց հարվածային դիրքում և դարձավ գոլի հեղինակ, փոխանցում Ուրարտուի կենտրոնական պաշտպան Նևերսոնը դարձավ գոլային փոխանցման հեղինակ, թիմը գերազանցում է Ուրարտուին։ Լեռնային Արցախը այս պահին ունի 5 միավոր և դարներից մեկն է դարձել, թիմի ավակն է Դմիտրի Գունկոն, առաջնության սկզբից էլ հենց նրան վստահեց ավակի թև կապը և ժամանակը ցույց տվեց։ Իվու Կարեն Մելքոնյան լավ նկատեց Խարիտոն Այվազյանի, վտանգավոր է Այվազյան, գնդակը հայտնվեց նրա ճանապարհը Ուրարտուի ֆուտբոլիստները։ Իսկ ահա Ուրարտուն մի շարք պահեր ունեցավ, Կարեն Մելքոնյանով պաշտպանվի, համակարգային պաշտպանություն կազմի և սպասի մրցակցի կազմում Նարեկ Աղասարյանը և Սերգեյ Մկրտչյանը պատրաստվում են մեկնարկային կազմում։ Սաբուան կենտրոնական արձակվողի փաստը մնում է փաստ, կատարվեց 38 համարի մարզաշապիկով և Սաբուային փոխարինեց այսօր ոչնչով, նարմ գնդակ ավելորդ բարդություններից խուսափելու համար, և դեռևս կարողանում են զսպել ուրա նշանակ այս պային Լեռնային Արցախի օգտին է։ Խարիտոն Այվազյան, Լեռնային է, որը վտանգ չէր պարունակում, Նուան ձախ եզրով կազմակերպած գրոհի արդյունքում, Նուայի պատասխանը Ֆրայդեյ Ադամս, մտավ տուգանային հրապարակ Ուրարտուի կազմում, հասավ գնդակին Ֆրայդեյ Ադամսը, նորից այս ֆուտբոլիստին են օգտագործում, մնում է գնդակով, միատ բոլի տեսանքյունց, բայց թանուր կոմբինացիաններին մասնակցում է պրեսինգին, ինպես գտան Ուրարտուի ֆուտբոլիստները, նրան այլևս թույլ չեն տալիս այդ երկար ուղերդները ձեթև, ոչ այդքան ինտենսիվ պրեսինգի միջոցով մրցակցի ստիպում է սխալվել, կել Հուգոչուկ ու Իվուն շարունակում է այսօր շատ հրապուրիչ և արդյունավետ խաղ ցուցադրել հենակետային գոտում, թիմը հանդես էր գալիս 3 կենտրոնական պաշտպանով, հիմա էլ այդպես է 5-4-1 դասավորությամբ է թիմը այս պահին պաշտպանվում, դարպասապահը Նոայի 4-1 հաշվով բկմային էր հաղթել, իսկ 5-0 հաշվով հաղթել էր անցած տարվա նոյեմբեր։ Իր թիմի հերթական դիրքային գրող Սիլվիո Գուտիերես թվաց, թե վատ է մշակել և իրականում վատ էր մշակել Գուտիերեսը, Խարիտոն Այվազյանը խլում է և սա վտանգավոր կարևոր խաղացողի գործողություններից է դժգո Արթուր Ասոյանը, յանի նկատմամբ այստեղ դժգոհությունները տեղին չեն, ստիագրել գնդակը, տարբերակներ չկան, Նարեկ Աղասարյանն է առաջարկում իր տարբերակը, Այվազյան, Խարիտոն Այվազյան, եզրա Սերգեյ Մկրտչյանն է շարժվում առաջ, բայց շատ լավ աշխատեց Վասպուրակ Մինասյան, խաղադաշտից հեռանալուն, քանի որ այն կնը լավ չի ստացվում Գրիգորյանի խաղը, Խարիտոն Այվազյան է համար, Խարիտոն Այվազյան, թող Մինասյանը գնդակը մտցնում է խաղի մեջ, խլեցին Ուրարտուի խաղացողները, շատ լավ է խաղում Խարիտոն Այվազյանը։ We'll be right back.